Ասում եք, որ հույս ունեիք, որ հարցերը կլինեն կոնկրետ ձեր ներկայացրածի հետ կապված։ Ասեմ, որ հարցերը շատ են, որտեղ արդեն նշեցի, պաշտպանության նախարարը որևէ ֆորմատով չի ուզում ներկայանալ այդ քննարկման։ Ես նաև երկրորդ անգամ սրա մասին խոսում, ինչի համար, որովհետև եթե նույնիսկ նպատակահարմար չէր, բաց կամ հրապարակային ֆորմատով կոնկրետ այս հանձնաժողովի շրջանակներում քննարկում իրականացնելը, կարող էր օրինակ պաշտպանության նախարարը առաջարկել նույն քննարկումը իրականացնել օրինակ փակ ռեժիմով։ Սա մեկ։ Երկրորդը, ես ուզում եմ ստանալ ձեզանից հետևյալ հարցի պատասխանը. ինչու է պաշտպանության նախարարը ոչ նպատակահարմար համարում պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի անդամի այցը առաջնագիծ։ Եվ երրորդ հարցս, 44-օրյա պատերազմի հետ կապված գրություն էի ուղարկել պաշտպանության նախարարությանը, որ հետ կապված հետևյալ պատասխանն եմ ստացել, որ նշում է, որ ամբողջական վերլուծությունը և ուսումնասիրությունը չի ավարտել զինված ուժերի գլխավոր շտաբը, բայց հաջորդ նախադասության մեջ նշվում է, որ դրա արդյունքների հիման վրա այս պահին զինված ուժերում կառուցվածքային փոփոխություններ են իրականացվում և բարեփոխումներ, այսինքն չավարտված ուսումնասիրությունների պայմաններում դրա հիման վրա իրականացվում է, ստացվում է կառուցվածքային փոփոխություններ և ռեֆորմներ։ Եվ ամենավերջինը նշվում է, որ դրանք հրապարակման ենթակա չեն։ Ես նաև ցանկանում եմ լսել ձեր գնահատականները այս պատասխանի հետ կապված, որտեղ ես որևէ ձևով չեմ հասկացել, և երկրորդ իմ համար պարզ չէ, թե ինչու բարեփոխումների գործընթացը որևէ ձևով հրապարակման ենթակա չէ։ Ես ենթադրում եմ, որ դրանք ոչ միայն պետք է քննարկումներ անցնեն զինված ուժերում, գլխավոր շտաբ պաշտպանության նախարարությունում, այլ նաև այս հանձնաժողովը պետք է որոշակի օրերին մաս կազմի այս քննարկումներին։ Շնորհակալություն։ Պարոն Աբրահամյան, ես ասեմ, որ ոչ միայն ազգային ժողովը, այլ հանձնաժողովը մարակրկիտ այդ բարեփոխումների փաթեթը քննարկելու է։ Եվ այդ օրենսդրական խնդիրներ կան, որ առանց այս հանձնաժողովի չի կարա լինի։ Այնպես որ եկեք օր առաջ էլ այս բաների հետ կապված նաև կոմունիկացիա, ես հասկացա խնդիրն եք, դա առանձին վերջում ես կառաջարկեմ, ինչ ճանապարհով գնանք, որպեսզի պատգամավորները պաշտպանական գերատեսչության հետ իրենց հարցու պատասխանների մեջ ավելի կոմունիկացված լինեն, բայց դա կապված է նաև գաղտնիության ռեժիմների հետ, դա էլ պետք է անցնենք, այստեղ պարզվում այն խնդիրներ ունենք, այդ խնդիրները։ Բայց այն, ինչ որ ասում եք կառուցվածքային բարեփոխումների փաթեթը, փուլը, այսպես թե այնպես, դա պարտադիր պետք է այս հանձնաժողովով անցնի և գա ազգային ժողով, որպեսզի սկսվենք դրա իրավական գործընթացը։ Այնպես որ այդտեղ շատ անհանգստանալու բան չունենք ոնց որ թե, ուրիշ բա որ ժամկետների առումով։ Այդ կոմունիկա, շատ լավ, պարոն Սարգսյան, խնդրեմ, պարոն Աբրահամյանը։ Շնորհակալություն, ես հերթով անդրադառնամ, դուք եթե չեմ սխալվում, նաև ես համացանցում տեղեկացա, որ ժամկետ էիք տվել գլխավոր շտաբի պետին, որ այս հարցը պետք է երկու օր, չէ՞։ Պատասխանեց, որ պայման վայրեր այցելելու զորքերի առօրյա ծառայության ընթացքին և առկա խնդիրներին ծանոթանալու վերաբերյալ ձեր դիմումը ընթացքավորելը և համապատասխան հանձնարարականներ տալը ներկա փուլում համարում ենք ոչ նպատակահարմար։ Պատասխանում ամեն ինչ կա, ներկա փուլում, այսինքն ձեզ կատեգորիկ մերժման պատասխան չի տրվել, ներկա փուլում գտնվել է ոչ նպատակահարմար, իսկ դրա պատասխանը ունի զինված ուժերը, գլխավոր շտաբը, վստահեմ, որ վերլուծության և իրավիճակի գնահատման արդյունքում է ձեզ տրվել այս պատասխանը, և ինչ որ մի փուլում, երբ որ կգտնվի նպատակահարմար, բնականաբար ձեզ հնարավորություն կընձեռնեն, որ դուք ուսումնասիրեք նշված տեղամասը։ Երկրորդը, ինչ վերաբերում է փակ ռեժիմով քննարկմանը, դա իմ իրավասությունների մեջ չի մտնում, ես բայց գիտեմ, որ գլխավոր շտաբի ներկայացուցիչը, ընդ որում բարձրաստիճան ներկայացուցիչ, այստեղ
տեղեկատվություն որոշակ ինչքան որ հնարավոր եղել տրամադրել է, բացի այդ ես ինքս եւս քանիցս շփվել եմ թե լրագրողների հետ, որքան որ անհրաժեշտ եղել եւ որքան հնարավոր է եղել տեղեկատվություն տրամադրել ենք, իսկ եթե մի տեղեկատվության տրամադրումը չի կարող բխել Հայաստանի Հանրապետության շահերից եւ ընդհանրապես կարող է հագեցնել ինչ որ հետաքրքրությունների այսպես շրջանակը, որ իմանանք մենք էլ, որ այսպիսի բան կա, կարծում եմ, որ իրավասու պատկան մարմինները որքանով որ գիտեն, ովքեր որ պատասխանատու են պետության անվտանգության համար, իրենք արդեն տեղյակ են այդ խնդիրներից եւ դրանցով զբաղվում են, իսկ ինչը որ հնարավոր է տրամադրել, ձեզ վստահեցնում եմ, որ սրա մեջ որևէ քաղաքական ինչ որ այսպես խտրական վերաբերմունքի տարեր մի փնտրեք եւ ձեր իրավունքն է, կարող եք եւ փնտրել, բայց ինչ որ հնարավոր է, ինչ որ չի վնասի մեր անվտանգությանը, ձեզ կտրամադրվի։ Այսուհետևս դուք նույն տրամաբանությամբ շարունակեք աշխատանքը պաշտպանության նախարարության հետ եւ կտեսնեք, որ հարցեր կլինեն, որոնք դուք կստանաք ձեզ համար ակնկալվող պատասխանները։ Ինստրուկցիան, արձագանք չունեք։ Տեսեք, օրինակ արդեն նշեցի, ԱԱՀ-ի ԱԱՀ-ն խնդիր չունի, ես գնում եմ սահմանապահ ուղեկալներ, դրա հետ կապված առանձնակի հրապարակումներ չեմ անում կամ հրապարակային խոսք չեմ ունենում, այս պահին ես պատրաստում եմ որոշակի առաջարկեր ներկայացնելու ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերին։ Իմ խնդիրը ստեղ հարց լուծելն է, դուք հասկանում եք, կարող ինձ չեք ճանաչում, բայց զինված ուժերի գլխավոր շտաբի պետը լավ ճանաչում է, գիտես ինչով եմ զբաղվել, ինչ եմ արել, իմ խնդիրները ընդհանրապես ինչ հետ է կապված։ Այն որ դուք ասում եք, գիտեք, բաներ կա, որ նպատակը հարմար չի, ինչ որ հարկնա դա են համարում, դա որևէ ձևի տրամաբանական չէ։ Հիմա օրինակ 2 օր առաջ մեր գործընկերները լրատվամիջոցների սահմանային տարբեր հատվածներում այցեր են կատարել, ռեպորտաժներ էին պատրաստել։ Հիմա դուք ուզում եք ասեք, որ պաշտպանության հանձնաժողովի անդամի այցը նպատակը հարմար չէ։ Ինչի՞ գոնե զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, շտաբից որևէ ներկայացուցիչ, պաշտպանության նախարարությունից, ոնեք չի կապվում, ասեք, գիտեք, էթիկայի հարց է նաև դեռ, հասկացանք, պաշտոնական գրությունների մեջ ենք աշխատում, զանգերը ասենք, գիտեք, այս պայն այս հատվածը նպատակը հարմար չի, պայմանական եմ ասում, անվտանգության նկատառումներով, բայց սահմանային այս հատվածում հնարավորություն կա, ուզում եք դուք ձեր դիտարկումները սկսեք այս հատվածում, հետագայում տեղափոխվենք այս հատված, ո՞ն է խնդիրը, ես չեմ հասկանում։ Ասենք, հարց եք ուղարկում, ասում եք, գիտեք, որը նպատակը հարմար է, որի մեջ տեղավորում ենք, այդ հարցին պատասխանում ենք, գիտեք, որը սենց ունի, ասում եք, կոմունիկացիայի հարց կա, կտեսնեք, դուք շարունակեք ձեր աշխատանքը, որին հարմար լինի կպատասխանեն, դե հասկանում ենք, չէ, ինչա կատարում ես ամեն ինչ, ու միամիտ չենք, երբ որ կլինի խնդիր, երբ որ կլինի խնդիր, կասեք, գիտեք, ինչ կա, այս ձևի խնդիր ա եղել, այցի արդյունքում, սենց ա եղել, այց ա եղել, գանք կնստենք, խոսանք, ասենք, գիտեք, ես չի եղել պատճառը, նա չի եղել պատճառը, տարական բաների մասին ենք խոսում, ես մի անգամ ասել եմ, մի անգամ էլ եմ ասում, հսկայական ինֆորմացիա չես ստացում սահմանային հատվածներից, դրա 5%-ի չափով չեմ խոսում ես, հասկանում ենք, գործոններ կա, անվտանգային, մեկ այլ բան կա, գործոններ կա, որոնք մեզ թույլ չի տալիս ամեն թեմայի շուրջ խոսել, բայց ձեր գերատեսչությունը պետք է դրան իրավիճակին հատուկ վերաբերմունք դրսևորի, որ կարողանանք այդ կոմունիկացիայի մասը իրականացնել։ Ես կրկնում եմ, իմ խնդիրը, ես որևէ հաճույք չեմ ստանում ինչ-որ խնդիր բարձրաձայնելուց, իմ խնդիրը թարցրել